Եւ այսպես, սիրելի հայրենակիցներ, փաստաթուղթը վերնագրված է TRIP իրականացման շրջանակ, եւ այս փաստաթուղթը ուրեմն, ինչպես նաեւ նրան նախորդող այդ տեքստում էր ասվում, համաձայնությունն է Միացյալ Նահանգների եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունների միջև։ Ընդհանուր նկարագրով է սկսվում փաստաթուղթը, նշվում է, որ սա ըստ էության շարունակում է եւ մանրամասնում է օգոստոսի 8-ի հռչակագրով ամրապնդված սկզբունքները եւ արդեն ուրվագծում է TRIP-ի հիմնադրման հետագա մանրամասները եւ առաջ է մղում այն նպատակները, որոնք ամրագրված էին օգոստոսի 8-ի հռչակագրում։ Ուզում եմ այս հատվածը բառացի կրկին ամեն հնարավոր մեկնաբանություններից կամ այլ թյուրիմացությունից խուսափելու համար նույնիսկ բառացի մեջբերում անել։ Ուրեմն TRIP-ը միտված է Հայաստանի տարածքում անխոչընդոտ բազմամոդալ տարանցիկ փոխկապակցվածության ստեղծմանը, նպաստելով տարածաշրջանային խաղաղությանը, կայունությանը եւ ինտեգրմանը, պետությունների ինքնիշխանության, տարածքային ամբողջականության եւ իրավազորության հարգանքի հիման վրա։ Այնուհետև նշվում է, որ TRIP-ը կապելով Ադրբեջանի հիմնական մասը իր Նախիջևանի ինքնավար հանրապետության հետ եւ կենսական օղակ ստեղծելով տրանսկասպյան առևտրային երթուղում, միջազգային եւ ներպետական փոխկապակցվածության փոխադարձ առավելություններ կստեղծի Հայաստանի Հանրապետության համար։ Ես կարևոր եմ համարում ուրեմն TRIP-ի այս մեծ ռեգիոնալ ուրեմն կոնտեքստում ներկայացումը։ Իսկապես, ինչպես բազմիցս ասել էինք, TRIP-ը դա լոկալ նշանակության տրանսպորտային հանգույց չի, լոկալ նշանակության կապ չի, մեծ հաշվով, եթե թույլ կտաք ավելի բան փաստաթղթից շեղվելով նաև անդրադառնալ TRIP-ի եւ այս ապաշրջափակման ոգուն, հա, ես ինքս այդտեղ երեք շերտ եմ տեսնում, դա ուրեմն առաջին շերտը երրորդ երկիր փոխկապակցվածությունն է, պայմանական Կենտրոնական Ասիա, Եվրոպական Միություն օրինակ TRIP-ի միջոցով, երկրորդ շերտը դա ուրեմն Նախիջևան եւ Ադրբեջան փոխկապակցվածությունն է եւ երրորդ շերտը մեծ հաշվով մեծ համար թերևս ամենակարևորը Հայաստան եւ երրորդ երկրներ փոխկապակցվածությունն է երկու ուղղություններով՝ Հայաստան Կենտրոնական Ասիա եւ Հայաստան Արևմուտք, եւ ահա այս փաստաթուղթը այս ընկալումը նորից ուրեմն արտացոլում է։ Այնուհետև որոշակի ուրեմն հատված ոչ կարճ հատկացված է նրան, թե ինչի են ձգտում եւ ինչ օգուտներ են ունենալու մի կողմից Միացյալ Նահանգները եւ մի կողմից Հայաստանի Հանրապետությունը։ Օրինակ, ասենք, նշվում է, որ Հայաստանը սրանով ընդլայնելու է իր դերակատարությունը որպես տարածաշրջանային տարանցիկ եւ տնտեսական հանգույցի, մեծացնելու է իր հնարավորությունը օտարերկրյա ներդրումներ ներգրավելու եւ այլն եւ այլն, ընդհուպ մինչև զբաղվածություն, հնարավորություններ համատեղ ձեռնարկների հնարավորություն հայաստանյան ընկերությունների համար։ Շատ կարևոր է, որ նշվում է, որ կան նախադրյալներ այս նախագծի հաջողելու համար, եւ օրինակ այդ նախադրյալների թվում նշվում են, որ ընդ որում երկու երկրի անունից Հայաստանն ու Միացյալ Նահանգները ընդունում են, որ TRIP-ի հաջողությունը կախված է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության հետագա ինստիտուցիոնալիզացումից, որ նաև կախված է հաջողությունը Հայաստան-Թուրքիա ամբողջական կարգավորման առաջընթացից, ԱՄՆ կայուն ներգրավվածությունից, տարածաշրջանային համագործակցությունից, կայունությունից եւ այլն։ Սա կարծում եմ կրկին շատ կարևոր է անընդհատ հիշել եւ ընդգծել։ Իհարկե, մեզ բոլորից հուզում են նաև TRIP ընկերության, հենց որը պայմանական անունը կարող է այս փուլում կրել եւ տրված է այդպիսի, ենթադրում եմ, որ կունենա TRIP զարգացման ընկերություն, եւ փաստաթուղթը հստակեցնում է TRIP զարգացման ընկերության հիմնադրման որոշակի պայմաններ, բաժնեմասեր, գործունեության ժամկետ եւ այլն։ Ես մի քանիսի վրա կանգ կառնեմ այժմ։ կրկին առաջին նախադասություն էս հատվածի, ասեմ, տեղ-տեղ, մի քանի տեղ պարբերաբար փաստաթղթում վերաբերելի եւ նույնիսկ եթե կուզեք ոչ այդքան վերաբերելի հատվածներում պարբերաբար ընդգծվում է, որ ամբողջ գործընթացը տեղի է ունենալու եւ հետո գործարկվելու են ենթակառուցվածքները Հայաստանի ինքնիշխանության եւ իրավազորության լիակատար պահպանմամբ, կարող եք ընթերցել ինքներդ եւ յուրաքանչյուր հատվածում այդ հղումը, այդ վստահեցումը տեսնել։ Եւ այսպես էլի TRIPP-ը պետք է իրականացվի Հայաստանի տարածքում նախատեսված տարանցման ուղիների շրջանակներում, ապագայում հստակեցվելիք տեղադիրքերում, պահպանելով Հայաստանի լիակատար ինքնիշխանությունը Հայաստանի ինքնիշխան տարածքում ծրագրի ողջ ծածկույթի նկատմամբ, այսինքն չի լինելու TRIPP ենթակառուցվածքների որևէ կտոր, որևէ հատված, որևէ ուրեմն տեղակայում, շինություն, որևէ բան, որտեղ որևէ կերպ կսահմանվի Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը եւ իրավազորությունը։